Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Եվայի հետ գողության էլ կգնամ, բայց սիրավեպ չի լինի։ Կարեն Ասլանյանը Եվա Բաղդասարյանի հետ սիրավեպի, Դիանա Գրիգորյանի հետ կոնֆլիկտի լուրերի և օջախի երգի մասին։ Դերասան Կարեն Ասլանյանն այս շրջանում ներկայանում է Ելենե Արշակյանի օջախի երգը հեռուստասերիալում, որի շրջանակում օրերս Եգիպտոսում է նկարահանումների։ Թերթեյեմ Լայֆը Կարենի հետ զրուցել է նոր կերպարի, Դիանա Գրիգորյանի հետ կոնֆլիկտ ունենալու լուրերի և Ալեքսանդր Բաբասյանի հետ հարաբերությունների, Եգիպտոսում նկարահանումների, Եվա Բաղդասարյանի հետ համբույրի տեսարանի և իրենց վերագրված սիրավեպի մասին։ Նոր կերպարս բավականին հետաքրքիր է, խնդիրներ ունի, ապրում է մի կյանքով, որն իրենը չէ։ Իր փոխվելու ընթացքը շատ հետաքրքիր է, իր բնավորության գծերով տարբերվում է իմ խաղացած մյուս կերպարներից, և դա բավականին լավ է թե ինձ, թե հեռուստադիտողների համար, ասաց Կարենը։ Կարենը նկատեց, որ իրենք կադրից դուրս էլ բավականին լավ հարաբերություններ ունեն։ Ինստագրամի թոփերից կարող եմ փաստել, որ մեր զույգը սիրված զույգերից մեկն է դարձել, ինչի համար ես շատ ուրախ եմ, ասաց դերասանը։ Կարենի համար թիմի անդամներից շատերը նոր գործընկերներ են, սակայն նա նկատեց, որ բոլորի հետ շատ լավ հարաբերություններ ունի, նոր մարդկանց հետ հասցրել է ընկերանալ։ Ավելի վաղ նախագծի ղեկավար Ելենե Արշակյանն էլ բնորոշելով Կարենին ասել էր, որ նա թիմի ամենաբարի անդամն է, միշտ պատրաստ օգնելու յուրաքանչյուրին։ Դերասան նորերս է վերադարձել թիմի հետ Եգիպտոսում նկարահանումներից, նա գործընկերների մասին հիացած է խոսում։ Եգիպտոսում նկարահանումները շատ լավ անցան, շատ կարևոր է խումբը, որի հետ մեկնում ես, քանի որ ամեն մեկը չէ, որ կարող է ճանապարհի ընկեր լինել, մենք միասին հանգստացել ենք միասին աշխատել, ես առաջին անգամ եմ գլխավոր դեր խաղում Ելենայի մոտ, նրա պես անձնավորություն, ռեժիսոր և պրոդյուսեր հազվադեպ է լինում, ոչ միայն շատ լավ ընկեր է, այլև շատ լավ ղեկավար, բոլորով սուպեր ժամանակ ենք անցկացրել, ասաց Կարենն ու հավելեց, որ վերադարձել են և հոգնած և հանգստացած, բայց բոլոր օրերը վայելել են։ Կարենը դերասանական կազմից միայն Ռոմելա Սարգսյանի հետ է տեղում ծանոթացել։ Նա նշեց, որ Նորայր Եղյանն իր համակուրսեցին է, շատ լավ հարաբերություններ ունեն, Եվայի հետ աշխատել են։ Եգիպտոսում է ծանոթացել Ռոմելայի հետ, սակայն Թատերական ինստիտուտից նրան էլ էր հիշում, պարզապես տարիքային տարբերության պայմանավորված նախկինում շփում չեն ունեցել։ Իդեպ, երբ հայտնի դարձավ, որ Կարենը նկարահանվելու է Ելենայի նախագծում, շատերն անակնկալի եկան, հաշվի առնելով փաստը, որ վերջին տարիներին նա գրեթե առանց ընդմիջման աշխատել է պրոդյուսեր Դիանա Գրիգորյանի հետ։ Նրանք նույնիսկ սկսեցին միասին կորպորատիվ միջոցառումներ վարել և երգ ներկայացրին։ Կարենի հետ զրուցեցինք նաև Դիանայի հետ կոնֆլիկտի լուրերի մասին։ Որևէ կոնֆլիկտ չի եղել, ես կարող եմ նկարահանվել այլ հեռուստաընկերությունում, այլ պրոդյուսերի մոտ, ինչը ոչինչ չի նշանակում, սա աշխատանք է, իմ ու Դիանայի հարաբերությունները շատ լավ են, ոչինչ չի փոխվել, շատ հնարավոր է մի օր նորից նկարահանվեմ Դիանայի մոտ, ես իրեն շատ շնորհակալ եմ, որ ինձ վստահել է գլխավոր դերեր, Դիանան ինձ համար մնում է շատ կարևոր ու թանկ մարդ, ընդգծեց դերասանը։ Պարզվում է հեռուստասերիալում իր առաջին քայլերը Կարենն արել է հենց Ելենայի մոտ, քույրը հեռուստասերիալում։ 2012 թվականին, երբ ես դեռ չէի խաղացել Շանթում իմ առաջին գլխավոր դերը, Ելենայի մոտ 10-ից ավելի սերիա խաղացի։ Հեռուստասերիալում առաջին անգամ հենց այդ նախագծով հայտնվեցի, մինչև այդ միայն տեսահոլովակներում ու ներկայացումներում էի խաղացել, միշտ ցանկացել եմ աշխատել իր հետ։ Շատ ուրախ եմ, որ եղավ առաջարկ, որն ինձ գրավեց, համաձայնության եկանք և հիմա աշխատում եմ Ելենայի հետ, ասաց դերասանը։ Անդրադառնալով Թերթեյեմ Լայֆի հրապարակմանը իրենց եգիպտոսյան նկարահանումներից և իր ու Եվա Բաղդասարյանի համբույրի տեսարանի լուսանկարներին Կարենն ասաց, որ տեսարանն իր համար շատ նորմալ է։ Դիտարկմանը, որ նման տեսարանները շարունակում են շատ բուռ ընդունարկվել հայ հասարակության կողմից, նա արձագանքեց. Ինձ համար համբույր խաղալն արդեն շատ սովորական է, ես դրա փորձն ունեցել եմ։ Եվայի հետ համբույր խաղացել ենք նաև իմ տեսահոլովակում, դա շատ նորմալ երևույթ է, եթե ընտրել ես այդ մասնագիտությունն ու պատրաստ ես կերպարով մարդուն այնպես սիրել, որ հեռուստադիտողը հավատա, ինչ տարբերություն հայկական սերիալում են տեսնում նման տեսարան, թե բրազիլական,
Elenան շատ ճիշտ է վարվում, որ պարտադիր ունենում է այդպիսի տեսարաններ. Համբույրը սիրո արտահայտչա միջոց է. Ես եւ Եվայի հետ համբույրի տեսարան ունեմ եւ Ռիփսիմեի, դա նորմալ է։ Ես կողմ չեմ շատ անկողնային տեսարաններին, իսկ համբույրի տեսարանը նորմալ է, պարզապես իր էսթետիկան ունի։ Եթե սխալ մատուցես, հեռուստադիտողին հաճելի չի լինի, բայց մենք այնպես ենք արել, որ տեսարանը հաճելի լինի։ Գուցե այլտեղ սիրուն չեն նկարել, մարդիկ քննադատել են։ Նման տեսարաններից հետո հաճախ դերասաններին իրական սիրավեպ են վերագրում։ Կարեն ու Եվան բացառություն չեղան։ Դա շատ նորմալ է, եթե ես մեկի հետ խաղամ ու մեզ չկապեն, նշանակում է համոզիչ չենք եղել։ Եվան իմ տարիների լավ ընկերն է, նրա հետ կարելի է նույնիսկ գողության գնալ։ Այդպիսի ընկեր է, բայց մեր միջև ոչինչ չկա և չի լինի։ Մարդիկ մտածում են համբուրվեցին, հնարավոր է մի բան ծնվի իրենց միջև, բայց չէ, մենք այլ կերպ ենք մտածում։ Նույնը Ռիփսիմեի մասին են ասում, անդադար գրում են, երևում է, դու իրականում ես նրան սիրահարվել։ Եթե խաղընկերս մի անգամ էլ տեսահոլովակումս է նկարահանվում, ավելի բուրն են քննարկում, դա լավ է, եթե այդ ամենը չլիներ, կնշանակեր մի բան այն չէ, ընդգծեց դերասանը։ Կարենը նաև հայտնեց, որ այս տարին իր համար շատ հագեցած է, շուտով նոր երգեր և տեսահոլովակներ կթողարկի, բացի այդ սպասում են նոր ներկայացում և գեղարվեստական ֆիլմ։ Այս տարին բավականին հագեցած է, ի տարբերություն շատերի արդեն հասցրել ենք շատ բան անել և շարունակում ենք աշխատել, ասաց նա։